Ձեր թիկունքում կա գիթար, որը ձեր լուսահոգի հայրիկինն է, Վարդան Մարկոսյանին է, որը երաժիշտ է եղել եւ իր բենդն է ունեցել։ Մշակութագիր Մարկոսյանների ընտանիքում ծնված Հայկն առաջինն ընտրեց ռեժիսորի մասնագիտությունը եւ հավատաց իր բոլոր երազանքներին։ 90-ականներին լինելով երիտասարդ հիմնեց անկախության սերունդ հասարակական կազմակերպությունը, երբ շատերն անգամ չգիտեին ՀԿ հապավման մասին։ Ես բոլորին էի իմ մտքերով ու պատկերացումներով անհանգստացնում ունենալ ու ստեղծել մի հասարակական կազմակերպություն, որը կհամախմբի երիտասարդներին եւ կկազմակերպի նույն երիտասարդների համար այնպիսի ծրագրեր, որոնք ունենան ոչ ֆորմալ կրթությանը հատուկ լովանդակություն։ Հիմա Հայկ Մարկոսյանը մի քանի խոշոր ընկերությունների հիմնադիր է եւ կյանքի այս փուլում գրում է իր փոքրիկ գրքույկը, թե ինչպես վաստակեց իր առաջին միլիոնը։ Առավել մանրամասն շուտով Ելակետի Հազարամբլբուլ հաղորդաշարի շրջանակներում։